Եվ այսպես հարգելի բարեկամները արտակարգ եւ լավ տեղեկատվություն։ Հայզգի աշխարհահռչակ հեռուստաաստղքիմ Կարդաշյանը հանդիպում զրույց ունեցել Նենսի Փելոսի հետ եւ հայտնել, որ ինքը նույնպես պաշտոնյայի հետ ցանկանում է գալ Հայաստան։ Կարդաշյանի եւ Փելոսի հանդիպման մանրամասները մեծ իրարանցում են առաջացրել Ադրբեջանում, քանզի համաշխարհային մեծ իրադարձություն է սպասվում, բացառիկ եւ ուշագրավ մանրամասներ։ Ինչ է ասել Քիմը Նենսի Փելոսին, որ այդքան աղմուկ է բարձրացրել Ադրբեջանում։ Բարեկամները, նախ նշենք, որ ինչպես արդեն շատերը տեղյակ եք, ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին արդեն իսկ հաստատել է իր Հայաստան գալու մասին լուրերը։ Նա ասել է. «Ես չգիտեի, որ իմ ճամփորդական ծրագրերն արդեն հրապարակվել են։ Այո, ես վաղը մեկնում եմ Հայաստան»։ Փելոսի նաև հավելել է, որ Ամերիկան հաստատակամ է իր որոշման մեջ և Ադրբեջանը, մասնավորապես այդ երկրի նախագահ Իլհամ Ալիևի անհապաղ գործողություններով պետք է ռեոպե առաջ կանգ առնի և դադարեցնի ռազմական գործողությունները։ Փելոսին ասել է, որ իր համար տարօրինակ էր, թե այդ ինչպես եղավ, որ Հայաստանի Հանրապետության վրա կարողացան հարձակվել։ Այո, մենք ունենք Ադրբեջանի հետ բավականին ջերմ հարաբերություններ, սակայն Ամերիկայի համար առաջնահերթը երկրների ինքնիշխանությունն է, իսկ Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է ՄԱԿ-ի անդամ պետություն, և մենք բոլորս պարտավոր ենք նաև սպասարկել այդ երկրի շահերը։ Մենք չենք կարող թույլ տալ տարածաշրջանում նման ցնցումներ, ինչպես նաև հորդորում ենք բարեկամ ու հարևան երկրներին նույնպես շատ խիստ և հրատապ կարգով ասնեն գործողությունների ժամ առաջ կանգնեցնելու ռազմական այս իրավիճակը։ «Վաղը ես գալիս եմ Հայաստան և համոզված եմ, որ հասնելու եմ ԱՄՆ-ի առջև դրած նպատակների իրագործմանը»։ Հարգելի բարեկամներ, նշենք նաև, որ շատ կարևոր իրադարձություն է տեղի ունեցել հայազգի աշխարհահռչակ հեռուստաաստղ Քիմ Քարդաշյանը հատուկոչով է դիմել Նենսի Փելոսին, հանդիպում զրույց ունեցել նրա հետ և հայտնել, որ ինքը նույնպես ցանկանում է գալ Հայաստան։ Այս պայն ձեր ուշադրության ենք ներկայացնում Քարդաշյանի խոսքերը ուղված Նենսի Փելոսին։ «Ես իսկապես մեծապես տպավորված եմ տիկին Փելոսի խոսքերով և հարտայրություններով. Ինձ համար իսկապես բավական մեծ պատիվ էր տեսնել ԱՄՆ նման բարձրաստիճան պաշտոնյայի այդ կարգի վերաբերմունքը իմ հայրենի Հայաստան աշխարհի հանդեպ. ես իհարկե քաղաքականությունից այդքան էլ չեմ հասկանում, բայց գիտեմ մի բան, որ Ամերիկան, դիրքավորվելով որպես դեմոկրատական երկիր, ով անհանգստանում է նաև այլ պետությունների շահերով, ինքը անելու է ամեն բան լրացնելու ագրեսոր երկրին»։ Ես տիկին Փելոսին հայտնել եմ, որ իսկապես մեծ շնորհակալության և երախտագիտ խոսքեր ունենք նրան հայտնելու։ Համոզված ենք, որ իր մոտ կստացվի անել այն, ինչը որ պարտավոր էին անելու Հայաստանի առավել մոտ դաշնակիցները, բայց ցավոք սրտի հասա իրավիճակի, երբ Ամերիկան է ստիպված զբաղվել այդ գործողություններով։ Ինչևէ, ես նրան հայտնել եմ նաև, որ ցանկանում եմ իր հետ գալ Հայաստանի Հանրապետություն, քանզի վաղուշ եմ եղել իմ Հայաստան երկրում և ուզում եմ, որ այս պատերազմը օր առաջ կանգնի։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալևին խորհուրդ եմ տալիս ռոպե առաջ սթափվել, քանզի վաղը և մյուս օրը սպասվում է մեծ իրադարձություն։ Նենսի Փելոսին այն բացառիկ քաղաքական գործիչներից է, ով եթե խոստանում է մի բան, ապա անպայմանորեն իրագործում է, և պարոնավին պատահական չէ, որ նա որոշեց հենց ամենաթեժ ժամանակներում այցելել Հայաստան իրավիճակը տեղում հասկանալու և գնահատելու համար։ Մեզ համար մեծ կարևորություն ունի այդ տիկնոջ այցը մեր երկիր։ Ուզում եմ նաև նշել, որպիսի թյուրըմբռնում տեղի չունենա։ Այո, Ամերիկայի հայամայքի իսկապես շատ մեծ ներուժ ունի, սակայն Նենսի Փելոսի նման դիրքավորումը կապված չէ այդ հզորության հետ։ Եթե Հայաստանը հարձակվեր Ադրբեջանի տարածքային ինքնիշխան պետության և նրա սահմանների վրա, ապա կասկած անգամ չունեմ, որ Փելոսին կայցելեր Ադրբեջան և կհորդորեր այս դեպքում արդեն Հայաստանին անհապաղ դադարեցնելու ռազմական գործողությունները, քանզի այդ պաշտոնյան ունի մեկ գերխնդիր՝ հաստատելու արդարություն։
Խորացված չհասկանալով քաղաքականությունից հատկապես աշխարհաքաղաքական, կարող եմ մի բան հստակ եւ վստահ ասել. Ադրբեջանը պետք է շատ լավ հասկանա այս մեսիջները. Նենսի Փելոսին առաջին եւ միակ ԱՄՆ պաշտոնյանը, ով ունենալով նման բարձր դիրք այցելում է Հայաստան, եւ այս ամենը պատահական չէ, նույնիսկ այն դեպքում, երբ Հայաստանի դաշնակից Ռուսաստանը չի կարողանում այդ խնդիրները լուծել, ու ես համոզված եմ, որ Տիկին Փելոսի մոտ դա հաջողելու է, ու ես նրա հետ պատրաստվում եմ գալ իմ հայրենի երկիր, Հայաստան. Աստված խաղաղություն տա մեր երկրին եւ թող պատժվեն բոլոր մեղավորները, գրել է Քիմ Քարդաշյանը. Այլ կարևոր թեմայով, հարգելի բարեկամներ, այժմ ձեր ուշադրությանը ներկայացնում զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասիրյանի հայտնած վերջին տեղեկությունը. Հարցակումը եղել է 6 ուղությամբ։ Այս մասին ջերմկում հայտարարեց Էդուարդ Ասիրյանը։ Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցիչների եւ միջազգային կազմակերպությունների ղեկավարների հանդիպմանը։ Ասիրյանը նշել է, որ Հայաստանի տարածք ներքին հանդի եւ շորժեղությամբ ադրբեջանցիները մխրճվել են 1.5 իշխանասարի ուղությամբ 0.5 կիլոմետր, մյուս հատվածներում հակառակորդը հետ է շպրտվել։ Ամենամեծ տարածքային կորուստը եղել է Ջերմուկի ուղությամբ։ Նախկինում քաղաքից ադրբեջանական զորքերի հեռավորությունը եղել է 11, իսկ հիմա դարձել 4.5 կիլոմետր։ Ջերմուկից այդ հեռավորության վրա հակառակորդի միայն 1-10-12 զինծառայողից կազմված խումբ է տեղակայված, նշել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։ Նրա խոսքով միայն մեկ խումբ, որը կտրված է ստորաբաժանումներից, գտնվում է այդ բլրի գագաթին։ Կենսունակության տեսանկյունից, եթե այդ հակառակորդի այդ խմբի սնուցում չլինի, հատուկ պատրաստված ստորաբաժանում լինի, ապա մի քանի օրվա ընթացքում նրանց ռեսուրսները լրիվ կսպառվեն և ստիպված կլինեն այդտեղից դուրս գալ։ Խումբը կողքերի շրջափակված է մեր ստորաբաժանումների կողմից, այսինքն մարտավարական իրադրությունը գնահատում եմ կայուն։ Մեր հմոտ գործողությունների արդյունքում այդ խումն այդտեղից կհեռանա։ Չենք թույլատրի, որ ապահովվի նրանց կենսունակությունը, մեքենաների շարժ դեպի մեր տարածք չլինի։ Կենսունակությունը կորցնելով, խումբը հետ կքաշվի, կմիանա իրենց հիմնական ստորաբաժանումներին, որոնք Ջերմուկի մատույցներից առավել մեծ խորության վրա են։ Հյուսիսային հատվածում այսօր տեսախցիկներով դիտարկել ենք, որ հակառակորդի մոտ 50-60 հոգանոց խումբ հետ է քաշվել դեպի սահման, մեր ստորաբաժանումները դիրքավորված են, զբաղեցրած են իրենց դիրքերը, հենակետերը եւ շրջանները։ Մեր ուժերը բավական են եւ այս ուղությամբ մենք հակառակորդին համապատասխան կորուստներ հասցնելով հետ կշպրտենք, եթե նրանք նորից փորձեն իրենց հարցակողական գործողությունները սկսել, ասել է Էդուարդ Ասիրյանը։